Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ օպերատիվ տվյալներն իրացրին Երևանի պարեկների և Մալաթիայի բաժնի համայնքային ոստիկանների հետ։ Նրանք ապրիլի 14-ին մայրաքաղաքի Բաբաջանյան փողոցում ձերբակալել և Օփել մակնիշի ավտոմեքենայով հանդերձ Մալաթիայի բաժին են տեղափոխել Նորաճն քաղաքի 44-ամյա մի բնակչի։ 44-ամյա տղամարդը ներկայացվել է տարածքային քննչական բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում ոստիկանության և քննչական կոմիտեի ծառայողները դատարանի թույլտվությամբ խուզարկեցին ձերբակալվածի մեքենան, հայտնաբերելով 20 գրամից ավելի ափիոն տեսակի թմրամիջոց ու ափիոնի և քացախաթթվի անհիդրիդի նմանվող զանգվածով երեք ներարկիչ։ Նոր Հաճնի 44-ամյա բնակիչը կալանավորվել է, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։